sondern dabei du musst ihm Papenak und Karaku. Karakapitan und du, drillen making wurde hins Arachiode, Bajan et Smart Gun Service Pitaki. Uelchen Tornum Chossi. In Rach Bengali Rishrejuma, Katzinemann. Mir Asphaltina Perum Martgans, mir Batterina Zapum. Und Jerewan, jetzt wollte ich schon kosten, mein Lieber. Inchen anelu, wohnzen anelu, checka et, heman an Tanrapis. In Miuse Takumasera Eresin, Asma Tetara Martes Ari Koselu, Inke Kien Linelov, und hast du mal, ihr Tagamart nach Kosovo? In Knell Tagamart kann ich geil, ja, sind die Kinder nicht, Cherkanchi Debati. Tagamart hat der Tagamart ist Ari Kosalwell, ja, sind kann ich nicht in Kosas. Jogo wurde es Kosatorin an einem Pornik am Buch Facebook um, ne der Hammer, wo ich ne ganz kenne Datuma. Weiß ne ganz Paterin Zapelu u Asphalt im Park ist համար ոչ ոք չի անվանում Pederast. Չնայած նույն երևույթն է, էլի են ընդիցաբերյանը ճորթում, են ընդիցաբերյանը ճորթում, ու այ այս մակարդակն է, էլի ես կարծում եմ, երբ տեղ չկա անկում ապրելու, բայց ինձ անդուն դա հիմա աչքիս առաջ այնքան տեղ կա հլը ընկնելու, ու ամեն օր այս պրոցեսը շարունակվում է, էլի ժողովուրդ պատերազմը վերջացել է, դուք չեք հասկանում, չեք զգում, բնազդ չունեք, չեք հասկանում ինչ են անում Հայաստանի գլխին, ես ինչ բաշի բոզուկներ են լծվել, ես ինչ նոր քաղաքական էստաբլիշմենտ են առաջացնում, ու դուք հայվանի նման գնում եք մեկըտ սրա, մեկըտ մյուսի, նախիրն եք դառնում կամավոր, ախր վաղը ողբերգություն պատահեց բոլոր այդ մասնակիցը դրան, այն հանրապետականի խոսնակն էլ, Վարչապետին գործադիրին ասում է դու իրավունք չունես ասելու պատերին ծփեք, էս արեք, այն արեք եւ այլն, ոնց որ ինքը նենց մի հատ ընդդիմադիր կուսակցության փոքր ինչ որ մի հատ ներկայացուցիչ է, տղա ջան, դուք մինչեւ մի մեծամասնությունն եք այդ պարլամենտում ու ինչ կատարվում է պատասխանատուն դու եք, այդ վարչապետին դուք եք նշանակել, այ այդ պարլամենտական մեծամասնությամբ ու ինչ քակ կերավ ու ուտում է ամեն օր, ձեր պատասխանատվությունն է, այդ մի ընդունեք է, այդ դիրք, այդ երկու ֆորմերդով են ճպլի հետ ու քննադատեք ու քաշվեք մի կողմ, կարծես դուք կապ չունեք այդ ամեն ինչի հետ, դուք եք դրել դրան վարչապետ, դուք ես սիկտիր արեք, թողնում եք քայքայի երկիրը, որ դուք ճիշտ դուրս գաք ու խեռնեք դուք պետք հանդված երկրում ու ճիշտ, մթամ ճիշտ, էլի, ու հիմա խոսում եք խոսքի ազատությունը, սահմանափակում ես անում, այն անում, ինչի՞ տղեք, մինչև մի ինձ աքսորած եք պահում, տունս տեղս եք կոխում, որ հանգարշ չգամ Հայաստան լավներդ կունեմ,